հարգելի մասնակիցներ, բարի գալուստ EduArmenia 2022 թվականի համապատասխան Արցախ Հայաստան սփյուռք աշխատաժողով հանդիպում առաջին։ Ձեր խոսնակն է այստեղ Ջայրոմ Լլովա Նունեզը, ով կներկայացնի թեման Հեռավար դասավանդում ուսուցիչները բախվում են բազմաթիվ մարտահրավերների իրականության մեջ։ Թարգմանությունը կիրականացնի Քրիստինե Սահակյանը։ Ինչ սիրով հարթակը հանձնում եմ ձեզ։ You may start, Jay. Hi, good morning. It's nice to meet all of you. It is my pleasure to present to you my research about the challenges of teachers that was encountered at the onset of the pandemic. Ողջունում եմ բոլորին, մեծ հաճույք է ինձ համար ներկա գտնվել այստեղ եւ ներկայացնել ձեզ, խոսել այն մասին, թե պանդեմիայի սկսելուց ի վերուստ ուսուցիչները ինչ դժվարությունների եւ մարտահրավերների են բախվել։ But first, let me introduce myself. I am Ջայրոմ, you can call me Jay, and I am currently here in Saudi Arabia. I am a professor for professional development for an oil and gas company. Ջեյն է ինքը այժմ գտնվում է Սաուդյան Արաբիայում, պրոֆեսոր է նավթային կազմակերպությունում զարգացման գործընթացների գծով։ Currently, I am taking my doctorate degree in educational management with a specialization in higher education and distance learning back in the Philippines through online because I am here in Saudi Arabia. Քանի որ ես այժմ Սաուդյան Արաբիայում եմ, սակայն պաշտպանում եմ իմ դոկտորական Ֆիլիպիններում կրթության զարգացման գծով։ So let's get started. So I'm going to present my screen to you now. Էկրանում ես այդ կկիսի։ So let me start with the title, Going Online, Teachers Encountered Personal Challenges in Teaching in the New Normal, a qualitative research. So I was able to gather 8 teachers, all my friends from different countries around the world, and they were able to share their experiences, personal experiences during the onset of the pandemic. Սկսենք վերնագրից, անցնել on-line համակարգին, ուսուցիչները ինչ անձնական մարտահրավերների են հանդիպում այսօրվա նորմալ կարգավիճակում, այսինքն on-line կարգավիճակում եւ որակային հարցումներ են արվել, հարցումները արվել են 8 իր ընկերների միջև, ովքեր աշխատում են տարբեր երկրներում եւ ներկայացրել են տարբեր պատկերներ։ So before we continue, I encourage you to ask questions. Yeah, if you can ask it in English or if you can ask in Armenian, we have our friend to help here. Եվ կարող եք ընթացքում անգամ հարցեր առաջանալու դեպքում միանգամից հարցերը ուղղել խոսնակին։ So this research is published in Journal of Teacher and Educational Research in 2021 in India. So I am glad to share with you what are the results of my research. Եվ այս հետազոտական աշխատանքը տպագրվել է ուսուցիչների ամսագրում եւ ուսուցիչների եւ կրթական հետազոտական ամսագրում Հնդկաստանում 2021 թվականին եւ մեծ ուրախությամբ նա ցանկանում եմ մեզ հետ կիսել հետազոտության արդյունքները։ Now, what is the purpose? Why did I do this research? With many research mainly done with the challenges of the students, like mostly focusing on the students in online learning, my study focused on the teachers, the personal struggles, on the personal level of struggles of the teachers during the shift, because I know that even in Armenia, you teachers also experience personal struggles on the shift of teaching. Okay, ինչն է նպատակը կայանում է նրանում այս ելույթի, քանի որ շատ հետազոտություններ են արվել, հիմնականում թե ինչ դժվարությունների են բախվում ուսանողները on-line հարթակում, on-line կրթության դեպքում, այս կոնկրետ ուսումնասիրությունը նվիրված է, վերաբերվում է թե արդյոք ուսուցիչները ինչ անձնական
պայքարի աշճանների են հասնում փոփոխության ժամանակ, երբ որ տրադիցիոն ավանդական մեթոդներից անցում են կատարվել on-line մեթոդներին եւ նշում է, որ տեղյակ է, որ այս փոփոխությունները եւ այս դժվարությունները նաեւ մենք Հայաստանում առերեսվել են, քանի որ անցում են կատարվել on-line դասընթացների։ So what research design did I use for this study? So I used the most basic type of research, which is a qualitative inquiry, wherein I interviewed the participants or the research persons themselves, so I could get directly the data from them. So it's mostly like thematic analysis and descriptive analysis of the data that I got from them. Okay, եւ հետազոտության դիզայնը ինչպես է արվել, հիմնականում շեշտը դրվել է որակական մոտեցումների վրա, այսինքն կիրառվել, որպեսզի ներկայացվեն տվյալները հետազոտական թեմայի շուրջ, անձնական ինտերվյուներ են արվել, որպեսզի դուրս բերեն համապատասխան տվյալներ, ինֆորմացիա եւ թեմատիկ եւ նկարագրական վերլուծությունների արդյունքում դուրս են բերվել արդյունքները, որ այսօր նա կներկայացնի մեզ։ So who are the participants of this study? I was able to gather 8 teachers from different countries, namely Ghana, United Arab Emirates, Kingdom of Saudi Arabia, where I am now, Japan, Pakistan, Indonesia, and 2 teachers from 2 different setups in the Philippines. This is private and public. Եվ ովքեր են մասնակիցները 8 ուսուցիչներ տարբեր երկրներից, ինչպիսիք են Գանան, Արաբական միությունները, Սաուդյան Արաբիան, որտեղ այժմ գտնվում է Խոսնակը, Ճապոնիան, Պակիստանից, Ինդոնեզիայից եւ Ֆիլիպիններից ունենք 2 մասնակիցներ, մեկը մասնավոր դպրոցների սեկտորից, մյուսը հանրային սեկտորից։ Եվ արդյունքում արվել են որակական հարցումներ 8 մասնակիցների դեպքերում։ Let's continue. What are the findings? So let me just present first to you the general finding that I got before we proceed to the specific. So of course, the number 1 problem that these teachers encountered was the technology. Either it is the internet or the access to usable hardware or computers or laptops. Ուրեմն ինչ եզրահանգումների են հասել լինելով աշխարհի տարբեր մասերից ամենահաճախակի հանդիպվող խնդիրը, որ մասնակիցները բախվել են, դա եղել է կապված տեխնիկական խնդիրներն են, տեխնոլոգիայի հետ կապված խնդիրներն են, լինի դա ինտերնետի խնդիր, լինի դա կոմպյուտերների, նոթբուքերի, այսինքն ընդհանուր տեխնոլոգիական խնդիրներ են ունեցել։ Okay, so continue. Let me begin with the first teacher that I have here. She is from Japan. Her name is the name that I use is her not real name. It is just for the privacy, because in the Philippines we have a law which we cannot reveal the people's name of a study. So I don't want to be compromised. Առաջին մասնակիցը, որ պետք է ներկայացվի Ճապոնիայից է, անունը, որ օգտագործվելու է մասնակցի համար, իրական անունը չէ, քանի որ Ֆիլիպիններում հստակ ունեն օրենքներ, արգելում են մասնավոր տվյալները վերհանել։ Այդ պատճառով օգտագործվող անունը ուղղակի պայմանական ընտրված անուն է։ So let's begin with my first participant, teacher Akane from Kasukabe, Japan. So one of the most challenging that she experienced was when teaching the kids back in the classroom, because she handled kids in Japan, and then when they shifted from the online learning, suddenly the behavior of the children changed because the community of learners have been dispersed into just one-on-one through the laptops or through the screens.
Առաջին խնդիրը, որը բախվել ենք, երբ on-line հարթակից, այսինքն Ճապոնիա ներկայացնող ուսուցիչը բախվել է, երբ on-line հարթակից անցում են կատարել արդեն նորմալ ավանդական դասավանդման process-ին, խնդիրը կայացել է նրանում, որ վարքային մեծ խնդիրներ են ունեցել, քանի որ լինելով on-line հարթակում սովոր են եղել անհատապես մեկը մեկի հետ շփվելու կարգավիճակին վերադառնալով արդեն վարքային խնդիրներ են դրսևորել։ In addition to that, they became, very sad in terms of they do not participate in the class because they miss their friends, the playtime, because kids need to play. So these kids became sad during the classes because they stay at home with their parents, watching them behind their back when they are attending the classes. This make it difficult for teacher Akane to proceed in her classes because she is being supervised by different parents of her kids or her pupils. Այստեղ ինքը ասում էր, որ ոչ թե հետ վերադառնալու, այլ երբ որ on-line հարթակի անցանք խնդիրները ինչ վարքային, խնդիրները մեկնաբանում էր նրանով, որ այս դեպքում արդեն երեխաները նաև տխուր էին լինում, քանի որ սովոր էին ընկերների հետ շփվելուն, հետագա իսկ այս on-line դասավանդման process-ում անգամ ունեին ծնողներին իրենց հետևում կանգնած, կարծես որոնք վերահսկում էին, եւ սա խնդիր էր ոչ միայն երեխաների համար, այլ նաև ուսուցչի, որը կարծես վերահսկվում էր բազմաթիվ ծնողների կողմից։ Another challenge that she said she experienced was she needed to recalibrate herself because, from teaching classroom, she has to basically do everything on computer, which she said that she is not, used to these technologies, online apps back in the day. So she's like, she said here in the quote, I am like a new teacher again, a rookie teacher again, because I need to recalibrate myself. Մյուս խնդիրն է, որ կարծես թե ինքը պետք է իրեն վերագտներ ուսուցիչը, քանի որ անցում դպրոցում, դասարանում այլ մեթոդներ էր կիրառվում, իսկ այժմ կանգնած էր տեխնոլոգիայի առջև, ես շատ կայքերի տեղյակ չէր, օգտագործման խնդիրների առջև էր կանգնում եւ կարծես պետք էր նոր մարդ դառնալ, նոր ուսուցիչ դառնալ, նոր մեթոդներ կիրառել։ Մեծ խնդիր էր առաջացել սա նույնպես։ So that was for there was a lot of challenges, but it was more on professional. So my research topic was focused on the personal one. Now I can move to the second teacher, which is teacher Zain from Pakistan. Okay, ասում մինչև նախքան մյուս ուսուցչին անցնելը ով Պակիստանից էր, ես գիտեմ, որ շատ մեծ խնդիրներ էին առաջացել, ուղղակի այսօրվա հենակետը կայանում է նա, թե ինչ անձնական խնդիրների առջև են կանգնել ուսուցիչները։ So teacher Zain is handling here adult learners, while the other teacher was for kids. Teacher Zain is handling adult learners, mainly taking IELTS or preparation for immigration for test. What was his problem? Հաջորդ ուսուցիչը, որ Պակիստանից էր, արդեն ավելի շատ շփվում էր մեծահասակների հետ, հատկապես նրանց հետ, ովքեր IELTS անգլերենի կուրսեր էին անցնում կամ նախապատրաստական կուրսեր էին անցնում էմիգրացիոն նպատակների համար։ So he mentioned that one of his challenges was giving feedback. It was difficult for him to give feedback to his learners because we know that adult learners in the classroom, we can immediately give feedback. While during online, he has to arrange himself like the connection, like what else he said. The technical difficulties will take time for him. It's difficult for him to reach out in terms of giving feedback on the progress of his learner in terms of the development of skills required for IELTS. Առաջին խնդիրը կայանում էր նրանում, որ երբ որ դասարանում ես լինում, կարողանում ես մեկնաբանությունները, feedback-ը տեղում տալ։ Իսկ այս դեպքում, երբ որ անցել էին on-line դասավանդման, խնդիր էր առաջացել, քանի որ եւ ժամանակային առումով եւ կապի առումով խնդիրներ էին առաջանում եւ անհատական մոտեցում ցուցաբերել աշակերտների հանդեպ արդեն չէր ստացվում։
Yeah, he specifically mentioned, I remember during the interview, was especially in the writing, because the writing we can immediately give feedback while inside the classroom, while the students are doing the job or doing the exercises. And so to be able to solve this problem, Okay, հատկապես դժվարություններ առաջացել գրավոր աշխատանքներում, երբ որ դասարանում ես գրավոր աշխատանքը միանգամից կարող ես տեղում նկատառումներ անել, feedback-ը տալ, իսկ այս դեպքում արդեն դժվարություններ։ Yes, to be able to solve this problem, what he did was he divided the class into small groups. So it will be a burden for him. Like it will take him more time to attend those classes. But he said he didn't want to lose his clients. So it's more on the money side. He didn't want to lose his clients. So he made the groups in a specific time so they can accommodate him personally in online classes. Լուծումը գտավ ուսուցիչը այսպես, բաժանեց փոքր խմբերի, ճիշտ է, դա իր համար ժամանակային առումով արդեն մեծ էր եւ ավելի շատ ժամանակ էր տարվելու, բայց այս դեպքում նա կարողանում էր տեղ հասցնել այն ինչ ուզում էր եւ մեկնաբանել է, որ սա արել է, ճիշտ է, ժամանակային կորուստ է ունեցել, բայց չէր ուզում կորցնել իր հաճախորդներին, այսպես ասած, այդ պատճառով բաժանել է փոքր խմբերի. So that was the good thing that he did. However, there was still problem in terms of his students, like the access of technology, because he said that in Pakistan, like the internet is not really good, especially in the rural areas. Ճիշտ է, լուծումը գտել էր, բայց այնուամենայնիվ էլի խնդիրների առջև էին կանգնում, քանի որ ինտերնետի կապը բավականին թույլ է խնդիրներ ունի Պակիստանում, հատկապես գյուղական վայրերում. Now let's move on with another teacher from Sharjah in United Arab Emirates. Հիմա ասենք մյուս ուսուցիչին, ով Շարժայից է, Արաբական Էմիրություններից. Now teacher Benedict is a teacher for middle school, in the Middle East, handling junior high school in an international school. So he mentioned that on the onset of the pandemic, the government provided them everything. So in terms of technology, he said that he didn't have problems with internet, computers, all the resources, because it was provided by the government. Մյուս ուսուցիչը Արաբական Էմիրություններից էր, բայց ասում է, որ հենց երբ անցան online դասավանդման process-ին տեխնիկայի հետ կապված խնդիրներ բացարձակ չեն ունեցել, որովհետև կառավարություն տրամադրել է եւ ապահովել է ինտերնետ կապով եւ համակարգիչներով։ Այդ պատճառով այդ խնդիրը Շարժայում ուղղակի ուսուցիչները այս խնդրին չեն առերեսվել։ So one of the problems that he mostly encountered on the onset of the pandemic was the behavior of the students that he had. So the students, he mentioned here that on the onset of the pandemic, the students thought that it was just a vacation. So the students became very lax or very complacent on their studies, resulted that they are not doing their homework. It was difficult for them to motivate in the class. Okay, խնդիրը, որ այս դեպքում նրանք առերեսվել են, նորից կապված էր վարքի հետ, վարքային խնդիրներն է, այսինքն անցնելով online դասավանդմանը, երեխաների մոտ տպավորություն էր ստացվել, որ նրանք արձակուրդում են գտնվում եւ տնայինները չէին ցանկանում առանձնապես անել, դժվար էր նրանց մոտիվացնել, աշխատացնել եւ այս իրավիճակն էր ստեղծվել. Yes, in addition to that, the outputs of these students became stagnant. The quality of output, because the assessment, and personally he was struggling on how to provide an authentic assessment online. So they said that he said that his challenge was to provide these learners an engaging also, because they have problems with being engaged, and the teacher also is struggling to engage the student because he is also new on this type of learning. Okay, խնդիրներ առաջացել նաև արդյունքներում, աշխատանքներում, ինչ տիպի աշխատանքներ տրվեր, որպեսզի յուրահատուկ այսպես համապատասխան աշխատանքներ տրվեին, եւ քանի որ երեխաներին ներքաշելու դասապրոցեսի մեջ
արդեն խնդիր էր դարել, այսինքն ուսուցիչը բախվում էր այս խնդրի հետ, երեխաները չէին ուզում ներքաշվել դասապրոցեսին եւ ուսուցիչն էլ արդեն դժվարանում էր, ինչու էր դժվարանում, որովհետեւ այս երևույթը on-line հարթակը նույնպես իր համար նորություն է։ So to be able to address these problems, his schools provided a series of workshops on different web applications, mobile applications, and they give them subscriptions for premium subscription of the apps that can be useful for the students, so that they will be able to engage during the classes. Իսկ դպրոցը կառավարությունը ամեն դեպքում այս հարցը լուծելու համար ուսուցիչներին կազմակերպել են սեմինարներ, workshop-եր, նույնիսկ վճարովի premium կարգի workshop-երի են ուսուցիչներին գրանցել, որպեսզի կարողանան հաղթահարել այս խնդիրը։ So that was for teacher Benedict from Sharjah, United Arab Emirates. Now let's move on for another teacher, my other friend from Jakarta, Indonesia, teacher Budi. Սա ինչ խոսում ենք, դա Շարժայից էր, Բենեդիկտը, նո ասեցինք պայմանական անունն էր, այժմ գնում ենք ծանոթանալ այն խնդիրներին, որ բախվել է Ջակարտա, Ինդոնեզիա ընկերներից մեկը։ Now with teacher Budi, his students are basically students taking improvement for their English, like TOEFL, IBT, TOEIC, and ESL learners, after school learning. Նրա ուսանողները հիմնականում դպրոցից հետո, դասերից հետո այն կոնտինգենտներ, որը ցանկանում էր բարելավել իր անգլերենը, վերցնելով տարբեր այնտեղ թվարկեց դասապրոցեսներ։ So what was his problem? His problem was basically not his students, because his students are very willing to attend the class, to learn. However, mainly, as I mentioned a while ago, it is the access to technology, the technological divide, because most of his students do not have access to laptops. So, Okay, նրա խնդիրը կայանում էր նրանում, այսինքն այստեղ ինքը ուսանողների հաճախականության, ցանկության խնդիր չուներ, որովհետև նրա ուսանողները կամավոր մեծ ցանկություն ունեին սովորելու, բարելավելու իրենց անգլերենը, խնդիրը նորից կայանում էր, որ շատ տեխնոլոգիական խնդիրներ եւ շատ ուսանողներ ուղղակի հնարավորություն չունեին անձնական համակարգիչներ ունենալու։ So even though these students, his learners have technology, the only thing that they have is their smartphone. And the problem with the smartphone is when studying in a smartphone, the text could be very small. It was difficult to study. Even the text and the videos could be difficult to watch on a small screen. That's why he said that the motivation of his learners dwindles, or it goes down, because of the lack of suitable technology for them to study. Եվ ասմեր անգամ այն ուսանողներ կային, որոնց միակ տեխնոլոգիան կայանում էր իրենց հեռախոսների, իսկ հեռախոսներով ուղղակի սովորելը բավականին դժվար է, քանի որ դժվարանում են տեքստերը կարդալը փոքր լինելու պատճառով, վիդեոներ նայելը, այդ պատճառով մոտիվացիան ընկնում էր եւ սա մեծ խնդիր էր առաջանում ուսուցչի համար։ So to be able to address at least soothe the problem of these students, he found some applications which are what we call mobile friendly applications, where students can smoothly run their lessons on a smartphone, which can be readable by zooming and zooming up, because we know that reading PDF on mobile phone is really difficult. Եվ լուծումը ուսուցիչը գտավ, նա հաղորդակից դարձրեց իր ուսանողներին այն application-ների մասին, այն հեռախոսների համար, որոնք դարձնում են կարդալը, երևի դուք էլ առնվազն կլինեք, որ հեռախոսների համար կան ապլիկացիաներ, որոնք ավելի մեծացնում են հատկապես PDF կարդալու համար, եւ սա արդեն կիսեց իր ուսանողների հետ։ So that's for teacher Budi. Now let's move on with another teacher, with teacher Michelle from the Philippines, from Ilocos Sur, Philippines. Her setup is teaching a high school in a public education.
Այժմ գնում ենք Ֆիլիպիններ, ծանոթանում ենք այն ուսուցչի հարցման արդյունքների հետ, ով դասավանդել է Ֆիլիպիններում հանրային դպրոցում, ավագ դպրոցում։ One of her problems was accessing the students themselves because the students live in very remote villages in her province. So either they don't have internet or they are poor enough to access the internet from their mobile phone. So what she did was, what her problem was that when they are trying to have online classes, it suddenly shuts down because sometimes the students don't have the plan, or how do you call it in the Philippines, we call it a recharge plan for the mobile phone so that you can access the data. So some students do not have that. They have problems with the internet, with the access. It's everything about internet. And one thing is their location from the school. It was very far from the main school which they are enrolled in. Հիմնական կոնտինգենտը, որի հետ ուսուցիչը աշխատում էր, գյուղական շրջանից են, հեռավոր, բավականին հեռավոր գյուղական շրջանից, ապրում էին դպրոցից բավականին հեռավորության վրա եւ ակնհայտ է, որ խնդիր ունեին տեխնոլոգիաների կամ ինտերնետ ընդհանրապես գոյություն չուներ, կամ եղած դեպքում շատ դժվար էր եւ ուսանողների նաեւ սովորողների մեծ մասը նաեւ հնարավորություն չունեին լապտոփ անելու եւ դա կոմպյուտերներ ունենալու եւ շատ ժամանակ ուղղակի դասի կեսից հնարավոր էր, որ եղած կոմպյուտերներն էլ համակարգիչներն էլ ուղղակի անջատվում են եւ չէին կարողանում վերալ So to be able to address her problem or the problem of the school where she is enrolled in, the school set up this the Department of Education in the Philippines set up the modular system. Modular system is where the lessons are printed through a book or sheets of paper and then distributed it to the students, wherein they will have to study it on their own. And to be able to do the consultation, they do SMS, the regular SMS messaging, because the internet cannot be accessible. And we have what we call in the Philippines, we have free Facebook access, wherein we can just do the messages without videos, without photos, just the free messages, because it uses very low data. Եվ լուծումը ինչպես են գտել, այսպես ասած մոդուլային ուսուցում, այսպես են անվանել իրանք, լեկցիաները նյութը համապատասխան տպվել են կամ ուղղակի թղթերի վրա կամ գրքույկների տեսքով եւ բաժանվել են ուսանողներին։ Եվ որպեսի քննարկեն առաջացած հարցերի պատասխանները կարողանան գտնել, ուղղակի օգտագործել են պարզ SMS գրելը, որից մեջ չի պարունակում ոչ մի նկարներ, ոչ մի վիդեոներ եւ շատ քիչ ինտերնետ էր տանում կամ ընդհանրապես երբեմն անվճար էր լինում դա, քանի որ ինչպես ասացինք, շատ դեպքերում ուղղակի ինտերնետ գոյություն չուներ։ It was difficult for her because some students will only have access to internet during the night. So even if she is resting, some students are messaging her for question, even in the middle of the night. So personally, it was a struggle for her because even the moments where her family was able to spend to help her students to finish the lessons. Եվ խնդիրը նաև նրանում էր կայանում, ինչպես արդեն նշեցի, շատերը ինտերնետ չունեին, իսկ որոշներն էլ ինտերնետ ունենում էին միայն երեկոյան կամ գիշերային ժամերին, իսկ դա նշանակում էր, որ գիշերին անընդհատ ուսուցիչը SMS-եր էր ստանում եւ ստիպված էր լինում պատասխանել եւ այս գործընթացին անգամ ներառվում էին նրա ընտանիքի անդամները, որպեսզի օգնեն ուսանողներին։ So basically, that's how she was able to manage it. But right now, the Philippines already started to go back to regular schooling. So they already finished the online classes, but there are still some in high-risk areas where online classes still continues. Okay. Նու սա լուծումն էր, որ այս ուսուցիչը գտել էր Ֆիլիպիններում, բայց բարեբախտաբար այժմ հետ են վերադարձել կանոնավոր դասապրոցեսին, բայց կան մի որոշ շրջաններ, որտեղ վտանգի ռիսկը համարվում է շատ բարձր եւ այնտեղ դեռևս գնում են այս on-line դասապրոցեսները։ So that was for the public setup. Let's move on to another teacher in the Philippines that I found in the metro. So his name is Teacher Marvin. Basically, he's in the Metro Manila, and he teaches in a private institution.
Սա հանրային դպրոցների մասին էր, որ այժմ ներկայացվել էր, այժմ գնանք մյուս խոսնակիչի մասնակցի մասին, որը նույնպես Ֆիլիպիններից է, բայց արդեն մասնավոր սեկտորն է ներկայացնում։ Now, his problem was not the student. The same with teacher Benedict in Sarja. His problem was not the student. His problem was not the technology. His problem is within himself, because he was hesitating. Like, he did not like the setup of online learning because he is not ready. He is not engaged. He is not equipped with the technology. He is kind of an old school, as we say, an old school or an old person, not ready to engage this innovation and teaching. Այս դեպքում խնդիրը կայանում էր ոչ միայն տեխնոլոգիաների, ոչ թե տեխնոլոգիաների մեջ, ոչ թե ուսանողների մեջ, որոնք չէին ուզում մասնակցել, այստեղ խնդիրը հենց կայանում էր ինքը իրեն ուսուցչի մեջ էր խնդիրը, ով պատրաստ չէր անցնելու on-line դասավանդման, որովհետև գտնում էր, որ չի կարող, ուղղակի չի կարող ինքը այս կարգավիճակով, այս ձևով, այս նոր on-line հարթակում դաս վարելու։ So another problem that he encounters is the number of classes, because in the Philippines, I just want to give you a context. Like in the Philippines, a public school can have as much as 40 to 60 students in a regular classroom. The same in private school, it can reach from 30 to 40. So handling big classes online was one of his great challenges on this time. Հաջորդ խնդիրը, մյուս խնդիրը, որ մասնավոր դպրոցներում հատկապես հարցման մասնակցած ուսուցիչը առերեսվել էր, դա կայանում էր թիվը, դասարանների քանակը։ Երբ որ հանրային դպրոցներում կարող են լինել 42-ից 40-ից 60 աշակերտներ, ապա մասնավոր դպրոցներում 32-ից մոտ 40 աշակերտներ, ուսանողներ լինում են դասարանում, եւ մեծ դասարանները ուղղակի կառավարել on-line հարթակում արդեն մեծ դժվարություններ ուսուցչի համար։ So that's basically how the personal problems was identified with the teachers from the Philippines. Now let's move on to very distinct my friend from Ghana. His name is Teacher Prince. Teacher Prince handles elementary students from a small remote village in Ghana. Now he said basically it was really sad and very eye-opening situation, because basically his students do not have access to any technology. Այժմ ներկայացնում է Գանայի ուսուցչի հարցման արդյունքները, ով աշխատում էր տարրական դպրոցում, հեռավոր գյուղական շրջանում, եւ խնդիրը կայանում էր նրանում, որ իր ուսանողները ուղղակի բացարձակապես ոչ մի տեխնոլոգիական միջոցներ չունեին on-line հարթակում դաս անելու համար։ So he said that even a smartphone, he said, was a luxury for his students. And if they want to access a computer, they have to go downtown to go to the computer shops or computer cafes where they can rent computers and they can work on their homework or even surf in the internet. Նույնիսկ սմարթֆոնները իր ուսանողների համար ճոխություն են համարվում եւ դասին մասնակցելու կամ որևէ նյութ անգամ ինտերնետ մտնելու համար այդ գյուղական շրջանի բնակիչները ստիպված են լինում գնալ քաղաքի կենտրոն, համակարգչային կաֆեներ եւ այլն մտնելու, որտեղ կարող են համակարգիչ վարձել որոշ ժամանակով եւ օգտվել դրանցից։ So Teacher Prince mentioned to me during our call that he is not confident on this type of education or this type of learning. So he cannot do anything because we know that online this type of learning in the pandemic is highly dependent on technology. So much so that he did not have any access. He could not do anything about it, but to do what he can do to survive the situation. Եվ ասում էր, որ այս իրավիճակում ուղղակի ոչինչ ուսուցիչը անել չէր կարող, երբ որ ոչ ուսանողները, որոնք ինքը հնարավորություն չունեն, ոչ ինտերնետի, ոչ համակարգիչների, ուղղակի որևէ լուծում գտնել անհնար էր այս իրավիճակում, եւ միակ լուծումը, միակ ելքը նա էր, որ պետք է ուղղակի գոյատևեին այս этаպը պանդեմիայի։ Now let's move on to the last teacher, which is Teacher Andrew from Khobar, Saudi Arabia. I will give you access to the article later. So Teacher Andrew is handling women in Saudi Arabia. So
later I will show you, I will present to you that struggle that teacher Andrew encountered. Նու մյուս Սաուդյան Արաբիայից teacher Andrew-ներ, որոշ դեպքերում անուններ ուղղակի չեմ ասում, որովհետև արդեն ասեցինք պայմանական են անունները, Andrew-ն աշխատում էր կանանց հետ, կանանց կրթության գործով էր զբաղված, եւ այժմ կներկայացնի, թե ինչ դժվարությունների առջև էր կանգնել Andrew-ն. The main problem of teacher Andrew during his classes was not the internet, was not the technology, but it is the students' cameras, because students, other students, by the way, are adults or young adults, 20s, 30s, like this. So his problem was that students do not open the camera because either their parents, their brothers and sisters, or husbands do not allow them to open. It is basically on a cultural thing, because even in public places, we cannot see. I'm here in Saudi Arabia. We cannot see the faces of the woman because they are fully covered. So much so that if you are in the online, it will be exposed to everyone. So they do not open. So teacher Andrew does not know, or doesn't have any idea if the students are listening or attending the classes or sleeping or doing something else. Խնդիրը կայանում էր նրանում, որ հիմնականում իր ուսանողները 20-30 տարեկան կանայք էին եւ ելնելով մշակութային առանձնահատկություններից on-line դասապրոցեսի ժամանակ ուղղակի կամ ամուսինները կամ եղբայրները կամ ծնողները արգելում էին տեսախցիկները միացնել եւ ուսուցիչը ուղղակի չէր կարողանում հասկանալ արդյոք լսում են կամ նույնիսկ անգամ ներկա են դասապրոցեսներին թե ոչ եւ մեկնաբանում է որ դա այնտեղ ինչպես ասի մշակութային առանձնահատկություն է որ ասում է ապրելով Սաուդյան Արաբիայում փողոցներում անգամ ես չեմ կարողանում տեսնել կանանց դեմքերը որովհետեւ հիմնականում ամբողջովին փակ են. Yes, he cannot just demand someone like now I can ask you to open your camera and I think it will be fine. But here he said that he cannot do that. Otherwise he will be in question of forcing his students to open the camera. Նույնիսկ ասում էր ցանկության դեպքում եթե անգամ ասում է այս մեր լեկցիայի ժամանակ ես կարող եմ ձեզ խնդրել բացել ձեր տեսախցիկները, այնտեղ ուսուցիչը անգամ չէր կարողանել, որովհետև խնդիրների առջև ուղղակի կկանգնել, որ ստիպում է ոտնահարել մշակութային առանձնահատկություն. So basically these are the different experiences, and what the most recurring theme that we found here was the technology, the access to the internet and technology. And also another thing was the culture, which is very distinct because now everyone can open the camera, but here they still find some hindrance to teacher in engaging the student in terms of seeing them on the camera. Ինչպես այս բոլոր որ ներկայացվեց տարբեր փորձառություններն են աշխարհի տարբեր շրջաններից եւ նկատելի էր որ անընդհատ կրկնվող խնդիրը դա տեխնոլոգիան եւ ինտերնետի կապ ունենալու հնարավորությունն էր, բայց այն դեպքերում այն երկրներում որտեղ անգամ սրան գոյություն ունեն այնուամենայնիվ որոշ խնդիրներ առաջ են գալիս. So that would be all for the experiences of the teacher. Now let's move on to my next slide. What is the originality of this research? It presents its value presents individual unique experiences of teachers from different countries, and it validates the related experiences because I know that you also have some experiences based on what I presented that you may not have the chance to present just like here or publish in a paper. Ինչու է կայանում այս հետազոտության օրիգինալությունը, առանձնահատկությունը եւ արժեքը կայանում է նրանում, որ այն դուրս է անում ցույց է տալիս անհատական յուրահատուկ փորձեր ուսուցիչների տարբեր երկրներից եւ կարծես թե այն հաստատում է նմանատիպ այլ փորձերը, որ մյուս ուսուցիչները միգուցե հնարավորություն չունենան ներկայացնելու ավելի պաշտոնական ձևաչափով կամ որևէ այլ կոնֆերանսների. Այսինքն արժեքը կայանում է նրանում, որ վեր է հանում այս խնդիրները. What is the implication or the research limitation of this study? Being qualitative, it is limited only to specific narratives. So it is not generalized because we remember it is a personal narrative. So it's not generalized that will talk about the general sample of a population of a particular country. However,
I will say again, it gives validity to the experiences which can be used in further studies. Ուրեմն հետազոտության, այսպես ասած, սահմանափակումը ինչու է կայանում։ Ուրեմն կայանում է նրանում, որ լինելով որակապես այն սահմանափակ է։ Այսինքն 1, 2, 3 մի քանի փորձեր, պատմածներ են վերցրել եւ չեն ընդհանրացվում, հա, որպեսզի ներկայացնեն բնակչության մի ամբողջական նմուշ։ Սա ընդհանրապես առանձնահատուկ դեպքեր են, բայց ամեն դեպքում այն տալիս արժեքավորում է մյուս ուսուցիչների պատմածները կամ իրավիճակները նրանով, որ կարող են կապվել եւ տեսնել իրենց անգամ անձնական փորձերը, խնդիրները, դժվարությունները, որ իրենք բախվել են որևէ նմուշի, որևէ օրինակի հետ, որ ներկայացվել է այս ընթացքում։ What about the practical implication? So, practical implication of this research or this paper is this teachers' published narratives can be used as a springboard for educational planners. Like I think most of you are educators, administrators, curriculum developers in drafting policies that would aid the efficient and effective delivery of online classes or distance classes. Այս հետազոտության պրակտիկ կիրառումը ինչը կարող է լինել։ Ուրեմն այս ուսուցիչների հրատարակված դեպքերը, իրավիճակները կարող են օգտագործվել որպես սկիզբ կրթական պլանավորումը իրականացնողների, ադմինիստրատորների, ծրագիր զարգացողների կողմից, որպեսզի կարողանան հասկանալ, թե ինչ քաղաքականություններ, ինչ պետք է մշակել, որպեսզի օգնեն դասապրոցեսները ավելի էֆեկտիվ եւ ավելի բավարար ու նպատակային առումով տեղ հասցնելու։ Այսինքն սկիզբ կարող է դառնալ կրթական համակարգում քաղաքականությունները մշակելու համար։ And lastly, what is the social implication of this one? The effects to our society. By knowing the different experiences of teachers from various countries, our readers would be aware that the challenges are as diverse as the people around the world. This would open up discussions on different aspects of education, culture, and our society. Եթե նախկին սահիկաշարում խոսում ենք պրակտիկ կիրառությունների մասին, այստեղ սոցիալական, հա, ինչպես կարող են օգտագործվել այս հետազոտությունները, ասում եմ, իմանալով տեղյակ լինելով տարբեր փորձերի, ուսուցիչների տարբեր փորձերի մասին տարբեր երկրներից, կարդացողները, ընթերցողները տեղյակ են լինելու եւ հասկանալու են, որ դժվարությունները բազմաթիվ են, այնքան բազմաթիվ են, որքան մարդիկ աշխարհի շուրջ ունեն, այսինքն ինչքան աշխարհում տարբեր երկրներ կան, տարբեր երկրներ ելնելով մշակույթից, ելնելով տարածքից, ելնելով այլ ֆակտորներից առաջ են բերում տարբեր դժվարություններ։ Եվ սա կարող է հիմք հանդիսանալ տարբեր քննարկումների կրթական տարբեր ասպեկտների համար, լինի դա մշակույթի տարբեր ասպեկտների համար, ինչպես նաև հասարակության տարբեր ասպեկտներ։ Այսինքն հիմք կարող է հանդիսանալ բազմաթիվ քննարկումներ։ So I think that would be all. Thank you very much for sharing your time, and I really appreciate it. I am honored. Շնորհակալություն է հայտնում բոլորիս մեր ժամանակը տրամադրելու եւ իրեն լսելու համար։ Well, thank you very much, Jay. Sorry, I'm going to stop sharing your screen. First of all, thank you very much for this kind of relevant topic. It's relevant not only for those countries' representatives that you introduced, but also for Armenia as well, and Artsakh. Մեր հարգելի մասնակիցներ, շնորհակալություն ձեզ մասնակցության համար, Քրիստինե ջան, շնորհակալ եմ շատ թարգմանության համար, հարցեր ունեք, եթե կան հարցեր պատրաստ ենք լսել, պետք է ասեմ, որ շատ ակտուալ թեմա էր, որովհետև եթե աշխարհի պարագայում դա պանդեմիայի պարագայում է նման իրավիճակի մեջ հայտնվում, հա, հեռավար կրթություն, ապա Հայաստանի պարագայում ռազմական գործողությունները մեզ հաճախ կարող են հայտնվել այսպիսի իրավիճակում, եթե հասկանում ենք խնդիրները եւ կարող ենք ուսումնասիրել, ապա կարող ենք նաեւ լուծումներ գտնել, ու էլ չբախվել նման խնդիրների։ Հարցեր?
So let me see, do we have questions? If we have questions, then they are going to ask you questions. If no, then we are going to say you thank you very much. It was very interesting, really. In a case, if it's in a case of other countries, it's just pandemic or this kind of, force majeure situation, that in a case of Armenia, it's going to be, unfortunately, also worse situation when we have this kind of online teaching. So if we know what kind of issues do we have, we might find also solutions. So this is a really very relevant topic. Let me see if we have a question. Okay, the question is this one. Whether after returning back to normal, yes, education, the tools, the methods that has been studied, has been gained during the online education, do you continue to use them, and do you create like hybrid system of teaching? Thank you for that question. Yeah, it is very interesting question, because in the Philippines, I will speak on the in the Philippine setup. In the Philippines, we opened it as an option to have a hybrid education. So students may still have or tend to attend online classes or distance classes if they want to. Especially for me, I am on overseas. That is the best option that I have. So the government opened the support for continuing this type of learning. Պատասխան հիմնականում բերվում է Ֆիլիպինների օրինակի վրա եւ ներկայացվում է, որ կառավարությունը հնարավորություն է տվել ուսանողներին ընտրելու ցանկանում են արդյոք on-line դասապրոցեսը շարունակել, թե ներկա գտնվել, եւ անձամբ իր օրինակով, քանի որ գտնվում է երկրից դուրս, ինքը կարողանում է նաեւ շարունակել on-line դասապրոցեսը, այսինքն հնարավորություն տալիս են ընտրելու եւ նա եւ նա. And in terms of here in Saudi Arabia, in my case, because I am in professional development, we totally stopped the online classes and we shifted back to normal classes. So all the teaching strategies that we had back in online was completely removed, because the culture we have to respect, especially in online classes. Իսկ ինչ վերաբերում է Սաուդյան Արաբիային, ամբողջովին վերադարձել են սովորական դասապրոցեսներին եւ ասում եք, քանի որ լինելու մասնագիտական զարգացման հիմնադիրներից աշխատողներից մեկը չեն կարող on-line դա անել եւ վերադարձել են հիմնական դասընթացներում, ելնելով նաեւ մշակութային առանձնահատկություններից, ինչպես արդեն նշեց, որ չեն կարողանում ուղղակի վերահսկել ներկային գտնվել թե ոչ. And we have a lot of thank yous, words of gratitude. Thank you. Thank you. It was really very interesting because, in Armenia, as Seda has already mentioned, because of some war and so on, this becomes a very actual topic, and the challenges, the problems that maybe in other countries teachers face during pandemia, sometimes because of this we face even today in rural areas especially. That is right. But the good thing here also in the Philippines was they allowed access to education to everyone because of the pandemic. That's why in my university where I am studying now, there are so many Chinese students who are studying directly from China to our universities, because this type of the pandemic, we know it's all bad, but it also opened opportunities for learners around the world to be in other universities, like open learning. Ճիշտ է, ասում են նշում ենք միայն թերությունների մասին, բայց պանդեմիան նաև մեծ հնարավորություններ է ընձեռնել սովորողների համար ամբողջ աշխարհով մեկ, քանի որ օրինակ Ֆիլիպիններում հնարավորություն ունեն բավականին չինացի ուսանողներ on-line կրթություն է ստանում, այսինքն սա նաև լինելով սահմանափակող նաև հնարավորությունների մեծ հնարավորություններ է առաջացրել. Thank you. Thank you very much. Thank you very much. Have a nice day. Bye bye.